Cash in, cash out, cash in, cash out, cash in, cash out, cash in, cash out, cash out, cash out, cash out, cash out. Սևանի ափին մեկնարկին են պատրաստվում Seaside Startup Summit-ի արդեն ավանդական դարձած EV-ռալիի մասնակիցները։ Հայաստանի լավագույն էլեկտրոմոբիլները լճի ավազանի ավելի քան 200 կիլոմետրանոց պտույտը կկատարեն՝ չգերազանցելով սահմանված 100 կմ/ժ արագությունը։ Hey, yeah. Walk like this, talk like this, look like this, you can never. Կանոնները բացատրված են, հետհաշվարկը սկսված։ Cash in, cash out, cash in, cash out, cash in, cash out, cash in. Մրցուղիով անցնում են նաև Zeekr-ի ու Geely-ի ամենաժամանակակից մոդելները։ Ապրանքանիշների հայաստանյան միակ պաշտոնական ներկայացուցիչ Մուրանը երեք մոդելով է մրցարշավին մասնակցում՝ Geely EX2, Zeekr X և Zeekr 7X։ Վերջինս արդեն ապացուցել է իր հզորությունը՝ դառնալով նախորդ տարվա ռալիի մեկ առանցքով քաշող կատեգորիայի հաղթողը։ Որոշեցինք այստեղ ներկայանալ ոչ միայն հաղթող ավտոմեքենայով, որ լինի սիմվոլիկ, այսինքն Zeekr 7X-ով, այլ նաև ներկայացնել նոր մոդելները և պարզապես մարդկանց ծանոթացնել մոդելային շարքին։ Ասել, որ անգամ փոքրիկ մեքենան ի վիճակի է հաղթահարել Սևանի ամբողջ պտույտը՝ 212 կիլոմետր, եթե խելացի վարես։ I like hot sauce on my chicken, girl. Մրցարշավի ամենագունեղ մասնակից էլեկտրոմոբիլը Geely X2-ն արդեն հասցրել է մեծ պահանջարկ ձեռք բերել միջազգային շուկաներում։ Ընդարձակ սրահ, գործնական մոտեցումներ, համատեղված կոմպակտ չափերի, տնտեսող շահագործման ու ժամանակակից տեխնոլոգիաների հետ։ In I go with that Nippon go. I shinobi on that beat with that ninja flow. 3, 2, 1, bye bye. I'm a cold killer like Tylenol. Closed coffin on a beat, hearse driving off. To all them fake rappers, I'm a carnivore. There's a lot of Geely X2-ը այսօր կարելի է համարել թե ընտանեկան, թե պարզապես երիտասարդական լավ մեքենա, որը որ շատ տեղ ունի, ընդարձակ սրահ ունի և նաև հետաքրքիր արտաքին, և ամենակարևոր առանձնահատկություններից մեկը, որ հետևի քաշող անիվներով է սա։ Համարյա մոտ կլասիկ մեքենաներին։ What you want? Մրցարշավին մասնակցող մյուս մոդելը Zeekr X-ն արդեն հասցրել է մեծ ճանաչում ձեռք բերել հայ ավտոսիրողների շրջանում։ Damn. 3, 2, let's go! Hitting, I feel bad for you. Մոդել, որը արդեն շատ հայտնի է և շատ ծանոթ է մեր հայ օգտատերերին, սիրում են և ընդ որում նշեմ, որ 26 թվականի նոր փոփոխված մոդելը արդեն ներկայացված է, կարող են գալ և սրահում ընտրել։ I got 99 problems, but my bars ain't one. 3, 2, let's go! Zeekr 7X-ը երրորդ տարին շարունակ արդեն մեր Երևանի փողոցներում պտտվում է, եվրոպական տարբերակն է այստեղ ներկայացված Type 2 լիցքավորիչով, 4 քաշող անիվների համակարգով։ Այս անգամ այս մեքենայով որոշեցինք մասնակցել, ցույց տալու, որ մեծ ընդարձակ հարմարավետ կրոսովերը եւս կարող է լինել նաև սպորտային։ Seaside Startup Summit-ի ցուցադրական գոտում առանձնահատուկ ուշադրություն է գրավում Zeekr-ի եւս մեկ մոդել, ամենասպասված նորույթներից մեկը, որի մասին խոսում է ամբողջ աշխարհը։ Zeekr 8X-ն առանձնանում է ժամանակակից ինժեներական լուծումներով, նոր սերնդի էլեկտրական ճարտարապետությամբ, առաջատար ինտելեկտուալ համակարգերով։ Աշխարհում ամենակննարկվող ավտոմեքենաներից մեկն արդեն Հայաստանում առկա է, եւ մենք բերել ենք պարզապես ցուցադրելու, տեսնելու, որ էլեկտրական մեքենան կարող է լինել ոչ միայն արագընթաց, կարող է ոչ միայն լինել լավը, ընդարձակ, լյուքս դասի, այլ նաև լինել սպորտային, բավականին հետաքրքիր բնավորության գծերով եւ պարզապես շքեղ։ Heard you want it, yeah, I got Seaside Startup Summit-ի այցելուները հնարավորություն ունեն տեղում ծանոթանալու նաև Մուրանի կողմից ներմուծվող Geely EX5 EMR նոր սերնդի հիբրիդային քրոսովերին։ Հատուկ եվրոպական շուկայի համար նախատեսված այս մոդելն ապահովում է մինչև 1000 կիլոմետր ընթացք։ Համատեղելով էլեկտրական երթևեկության առավելությունները, վառելիքի բարձր արդյունավետությունն ու եվրոպական չափանիշները։ Մոդելը գնային առումով շատ հասանելի է մեր հաճախորդների համար։ Մենք ունենք մեքենաներ սկսած 8 միլիոն 900 հազար դրամից։ Տեխնոլոգիապես մեքենան բավականին հագեցած է, թե իր ընթացքի հետ կապված ուրեմն նորամուծություններով, թե վարման ընթացքում տեխնոլոգիական առավելություններով, որը որ հարմարեցված է մեր շուկայի համար։ Մասնավորապես Apple CarPlay համակարգով է հագեցած, Android Auto համակարգով է հագեցած։ EV ռալիի մասնակից բոլոր էլեկտրոմոբիլները հաջողությամբ ավարտում են Սևանի շուրջ պտույտը։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս անգամ շեշտը դրված էր ոչ թե արագության, այլ անվտանգ ընթացքի վրա։ Ճանապարհին նախատեսված կանգառներ, քվեստներ, որոնք էլ ավելի հետաքրքիր են դարձրել մրցույթի ընթացքը։ փոխեցինք տակտիկան եւ որոշեցինք ուղղակի մասնակցել արդեն նախորդ տարվա հաղթող մեքենայով եւ անցնել ուղղակի բոլոր checkpoint-երը։ Այսինքն անցյալ տարի ձեռք բերեցինք արագություն, այս տարի հաճույք ստացանք խաղից, բառիս բուն իմաստով։ Սևան EV ռալին հասցրել է արդեն դառնալ Հայաստանում էլեկտրական շարժունակության ամենակարևոր հարթակներից մեկը, համախմբելով ավտոմոբիլային ոլորտի առաջատար ընկերություններին, նորարարական տեխնոլոգիաներն ու էլեկտրոմոբիլների համայնքը։ Որպես այդ համայնքի կայուն անդամ՝ Մուրան ընկերությունը ռալիի արդեն ավանդական մասնակիցներից է։ Ընկերության տնօրենը մասնակցում է ռալիի շրջանակում կազմակերպված պանելային քննարկմանը։ Մասնագետները խոսում են Հայաստանում տարեցտարի աճող էլեկտրոմոբիլների ոլորտի խնդիրներից, պաշտոնական ներկայացուցչից մեքենան գնելու առավելություններից ու դրա կարևորությունից։ Ստանում եք ապահով երաշխիք գործարանային, ստանում եք միջազգային լեզվով, միջազգային ստանդարտով, այսպես ասած, մեքենա, ու այդ ամենի հետ մեկտեղ հետագայում ձեռք եք բերում հետ երաշխիքային սպասարկում եւ բացի դրանից էլ trade-in-ի հնարավորություն 5 տարի հետո տանել փոխանակելու։ Այսինքն երկարաժամկետ կտրվածքով դա միֆ ա, որ պաշտոնականը թանկ ա։ Մուրան ընկերությունը իր հերթին նպաստում է Հայաստանում պաշտոնական գնումների մշակույթի ձևավորմանը, իր հաճախորդներին առաջարկելով պաշտոնական երաշխիքային ու տեխնիկական սպասարկում։ Cash out, cash out, cash out, cash out.